Մեծքայլը առաջին ամենամեծ քայլը դա ազգային արժե համակարգը համանդրության փոխարինը եւ այս հրճակագրի հենքի վրա ազգային արժե համակարգը ազգային խորհրդու ուրեմն հաստատելն է եւ այդ ազգային արժե համակարգի ծիրնոս օրենսդրությամբ արդեն իսկ մենք այդ օրենսդրական նախաձեռնությունները թղթի տանձնում ենք այդ օրենքների ընդունումը որպեսզի Հայաստանի Հանրապետությունը ունենա օրենսդրական այդ գործիքակազմ որում արտացոլված կլինեն այս հրճակագրի դրույթները եւ ամրագրված Հայաստանի Հանրապետության իրական սոցիալական իրավական շահերը որ այդ օրենսդրության շրջանը թե չէ նախքին օրենսդրությամբ եւ նախքին համակարգով որևէ առանձնական փոփոխություն մենք չենք կարողանալ առաջին քայլը դա է։ Ներողություն ապտրու մի փոքր ուշ մտածանք ձեզ։ Դուք նորից բարձրաձայնում եք, որ դուք եք լինելու Հայաստանի Հանրապետության այլընտրանքային վարչապետի թեկնածուն կամ հենց վարչապետը։ Ինչու նորից որոշեցիք այսպես ձեր թեկնածությունն ինքն առաջադրել եւ ինչը ձեզ բերեց այսօր կառավարության դիմաց, կարծես ստորագրը հավաքեք, հա, սկսել։ Այո, ես կրկին չեմ բարձրաձայն հատ մասին, ամիսներ առաջ եմ բարձրաձայնել եւ եթե նման որևէ քաղաքական գործիչ նման հայտարարության հանդես է գալիս, ապա դա շատ լուրջ հայտարարություն է։ Եվ ուրեմն նա անում է քայլեր, որոնք այդ գործընթացի զարգացմանն են տանում։ Ահա այդ այսօրվա իմ քայլերը իմ առաջին հայտարարության գործնական շարունակությունն է, որովհետև այդ ընթացքում մենք ազգային բոլոր շրջանակների հետ հանդիպել ենք, առողջ համագործակցության եզրեր արդեն կան, մտավորականության տարբեր շրջանակների հետ հանդիպել ենք, այդ մարդկանց հետ մենք քննարկում ենք այս ծրագրերը, այսինքն այդ ընթացքում մենք արդեն ստեղծել ենք առողջին, որպեսզի կարողանանք ավելի լայնածավալ ձևով քաղաքական գործընթացներ զարգացնել մեր երկրում։ Իսկ ինչ մեխանիզմ է կամ որպեսզի դուք ստանաք հասարակության քվեն, ասենք հիմա դուք եկել եք այստեղ Սևանի մոտ նստել եք, ինչ մեխանիզմները հարգելիները ժողովրդական արդարության ազգային շարժման հեղափոխության հրճակագրի դեգիտիմացումն է եւ նրանց ամրագրված դրույթների դեգիտիմացումն է եւ այստեղ արդեն իսկ սկսել են ստորագրել Հայաստանի Հանրապետության ազգացիները առայժմ 3 որովհետեւ դեռ բացատրական աշխատանքներ ունի ստանդարտ Երբ որ 1 միլիոն ստորագրություն կհավաքվի, 1 միլիոն ստորագրությունը դա հաստատի վկայությունն է այն բանի, որ Հայաստանի Հանրապետության ավելի մեծ թվով քաղաքացիներ դժգոհում են այսօրվա կառավարությունից, վստահություն չեն տալիս, անվստահության քվե են տալիս այսօրվա կառավարությանը, եւ այսօրվա կառավարությունը պետք է հրաժարական տա իր տեղը սիջելու այն անձին, ով որ նախաձեռնել է այս գործընթացը եւ այն թիմին, ովքեր որ այո, կանգնած են այս գործընթացի հիմ։ Ովքեր են ձեր թիմի անդամները։ Մեր թիմի անդամներն են տարբեր լուրջ մասնակիցներ, տարբեր մտավորականներ, անուններ այս պահին չեմ տալիս, որովհետեւ դա մեր միասնական որոշումն է, որովհետեւ եթե մենք սկսենք այս փուլից անուններ այդ մարդիկ կհայտնվեն թիրախավորված կարգավիճակում։ Այդ ամենը չթիրախավորելու համար մենք որոշել ենք, ահա, այսպեսի մարտավարության համար։ Բայց ընդհանրապես բնականաբար, այսինքն ամենօրեն գալու աշխատանքը այսպես ասած, ամեն շաբթի աշխատանքի դինենք ենք դա հաստատ, հա, եւ տարբեր օրերին կրկից ստորագրահավաքներ լինելու։ Մեր թիմակիցները քիչ-քիչ ես համար հասանելի կլինեն եւ դուք իրենց հետ կծանոթ։ Տիկին Սախարյան, նախկին ուժերի հետ համագործակցություն լինելու է ձեր կողմից։ Մենք առողջ դաշտի հետ ենք համագործակցում եւ բոլոր այն ուժերի, ովքեր կգան եւ իրենց ստորագրությամբ կլեգիտիմացնեն այս հրճակագիրը եւ այո կասեն այս հրճակագիրը։ Մեր համագործակցության հիմքը ահա այս հրճակագիրը։ Ինչ հետաքրքիր է, ինչա կանաչ թղթի վրա։ Կանաչ թղթի վրա, որպեսզի ունենա կանաչ կյանք եւ կանաչ երկար ճանապարհ։ Այս այդպես է։ Իսկ ձեր կերպարի մասին կխոսեք, ինձ շատ հետաքրքիր է օրինակ։ Իմ ձեր գլխարկը, շորը։ Դուք այսպես եք պատկերացնում վարչապետին։ Քանի որ այս պահին մենք այսպես համաժողովրդական շրջանակներում ենք եւ հրապարակային գործունեություն ենք ծավալում, բնականաբար այսպես կոստյումով հակնելու անհրաժեշտություն չեմ տեսնում։ Եվ այսօր իմ երանգույնը, որը գրելիս միշտ այսպես եւ համապետական դիտակցությունը եւ հայրենասիրությունը այսպես ավելի ամրապնդվում եւ ես պարտավորվում եմ իսկապես այս երանգույնը կրելու, լինել այն արժե համակարգի կրողը, որը մեր դրոշի նշանի։ Փաստորեն դուք համանդրությունը փոխում եք, բայց այդ երանգույնը ի վերջո չեք էլ չեք փոխի։ Երանգույնը առայժմ չեմ փոխում, որովհետեւ դա երանգույնն է, այո, առայժմ նման նպատակներ չունի։ Իսկ հո պատասխան ստորագրությունը չհավաքվի, ի՞նչ եք անել։ Ես կարծում եմ հավաքվելու։ Իսկ ինչքան ժամանակ հավաքվի։ Մոտակա 1 տարինի ընթացքում եք ասում։ 1 տարի պատրաստ ենք մենք շաբթի կանես։ Ոչ մի ամերային շաբթի։ Շփվեք, լավ, շփվեք։ Հավաքածիները
ինքները մոտենում են։ Ես հասարակական գործողությունները բնականաբար չի սահմանափակվելու ստորագրություններով։ Մենք մասնագիտական դաշտը ամբողջովին վերցնելու ենք, մասնագիտական դաշտում քննարկումներ ենք, ես լայնածավալ հանդիպումների մեջ եմ տարբեր մասնագիտական դաշտերի, այսինքն մեր ծրագրերի ռազմավարական ամրապնդմամբ, մեր ծրագրերի իսկապես ուրեմն նշանակալիությամբ մենք կկարողանանք հանրության բոլոր շերտերի մեկտեղել, ահա այս ազգային այլընտրանքային կառավարության շուրջ և նրանց ապացուցել, որ ահա այս ազգային այլընտրանքային կառավարությունը բերում է այնպիսի հեղափոխական ծրագրեր, որոնք արմատական փոփոխություններ են առաջացնում Հայաստանի հանրապետության։ Խարցում եք դառնալ դեպքում եք պատկաս ազգային ժողովի նախագահի։ Այդ հարցը կքննարկենք։ Առայժմ ես ունեմ այդպիսի թեկնածու տեսնում եմ, բայց առայժմ առաջներ չեմ տա։ Ամենայնդեպս դա լինելու է իսկապես հայրենասեր անձնավորություն և մեր թիմում, մեր կրեդոն հայրենանվեր պատասխանատվության բարձր զգացում ունեցող, նախկինում չարատավորված, քաղաքական տարբեր ուրեմն խաղերի մեջ չներգրաված անձինք է, որովհետև պաշտոնները կգան և կգնան, բայց հայրենասիրական ուղղումը դա ամբողջ կյանքի համար մնալու է։ Եվ ես կոչ եմ անում բոլոր քաղաքական գործիչների, ովքեր այսօր դաշտում գործում են, հասկանալ, որ նախորդները իրենց սպառել են, և եթե հույս են կապում, որ նախորդ համակարգի ղեկավարների հետ իրենք կալու են իշխանության, թող հույսեր չունենան։ Տիկի Զախարյան, այս շարժումը թույլ չի տալու, այս շարժումը այնքան հզոր է լինելու, որ մենք այնպիսի մրցակցություն ենք ստեղծելու, որ իրենց պլանները բոլորը ոչնչանալու են։ Դրա համար ինչքան շուտ կանգնեն ժողովրդի կողքին և համաժողովրդական շարժման կողքին, այնքան ավելի լավ։ Մի վերջին հարց թերևս իմ մասով կարող եմ ասել։ Այս իշխանությանը մեղադրում էին անփորձ կադրեր ունենալու մեջ։ Ձեր կադրերը փորձառություն ունենալու են, թե ոչ, դա է հետաքրքիր։ Փորձառու են, մեր կադրերին ճանաչում է հասարակությունը, վստահում է մեր կադրերին, մեր կադրերը լուրջ մասնագետներ են, ովքեր դասավանդում են տարբեր փուհերում, մեր կադրերը բավականին մասնագիտական հայրենասիրական որակ ունեցող կադրեր են։ Երբ կբացահայտեք նրանց անունները։ Ընթացքում, մոտակա ամիսների ընթացքում ավելի հստակ ամեն ինչ կբացահայտվի։ Հարցերը ավարտեցի, լավ, առաջին հարցը, ախնդրում եմ, դիկին առաջինը։